Այդտով է 50 միլիարդի ապրանք արտահանելու։ Ու մասին է խոսքը։ Հեղինե Բիշարյանի շահութահարկի մասին օրենքի փոփոխությունն է բարկացրել։ Դրույքաչափը 10 անգամ պակասեցվում է։ 20-ի փոխարեն 2% կվճարեն այն կազմակերպությունները, որոնք առնվազն 50 միլիարդ դրամի արտահանում կկատարեն։ Ես պարզապես խնդրում եմ օրենքը ամբողջական կարդացեք, որպեսզի չլինեք դասեք դում համար ենք տալիս։ Գործարարների համար անհավասար պայմաններ են ստեղծվում, դժգոհեց Տիկին Բիշարյանը։ Անհավասարությունը կլիներ հենց այն դեպքում, եթե մենք դնեինք 5 միլիարդ, 10 միլիարդ, 15 միլիարդ եւ այլը, որովհետեւ այս պարագայում դաշտ այսպիսին է. Բոլոր արտահանում անողների համար հավասար իրավիճակա, եթե կգտնվի մեկը, ով կանի 50 միլիարդ, որը շատ-շատ բարձր թիվ է, այս դեպքում մենք անում ենք անօրինակ բացառիկ ուրեմն արտոնություն։ ՕԵԿ-ականների բողոքը չդադարեց, մեկը մյուսի հետևից վարման կարգի վերաբերյալ ձայն խնդրեցին, ելույթ ունեցան, քվեարկությունը քննարկման վերածեցին։ Արտահանումը մոնոպոլիզացվելու է 1-2-ի ձեռքում, եզրափակեցին ՕԵԿ-ականները, հերթը հանրապետականներինն էր։ Արտահանումը մոնոպոլիզացիա առաջ անգամ են մենք։ Ինձ թվում է, որ մենք շատ լավ գործ ենք կատարում, կարող է տեխնիկական խնդիրներ լինեն, հարկավոր է տեխնիկական խնդիրներին առաջադառնալ։ Նախագիծը հատուկ կարգով 48-ժամյա ռեժիմով քննարկելուն եւ ընդունելուն ոչ միայն ՕԵԿ-ներ դեմ, այլև ՀԱԿ-ը, ժառանգությունն ու դաշնակցությունը։ Այս 48 ժամը ինչի համար է։ Այսինքն պատրաստ ունենք 50 միլիարդ արտահանող եւ եթե 48 ժամում չընդունենք, ուշանանք, հա։ Մենք քո խնդրի մասին չենք ասում։ Մենք ասում ենք այսպեսի կոնցեպտուալ, լուրջ, համակարգ փոխող օրենքի նախագիծը այս արագությամբ ընդունել չի կարելի։ Դալիճը ընդամենը առաջարկում է թփշփ մի արեք։ Թփշփի պատճառը Հերմինե Նաղդալյանը բացատրեց։ Հաջորդ քարոյան մարտի վերջին է, եթե օրենքն այդ ժամանակ ընդունվի, մայիսին նոր ուժի մեջ կմտնի, ուշ կլինի։ Դա այն շրջան է, երբ որ արդեն գյուղատնտեսական, ուրեմն ապրանքների արտահանման սեզոնի ուղիղ կեսը անցած է լինելու։ Եթե կա որևէ շտապողականություն, ապա սա միայն սրա հետ է կապված։ Ուրիշ թփշփի բան չկա։ Տիկին Նաղդալյան, ես շատ եմ հարգում, բայց ձեր ասածը հարգում է, հակասում է տնտեսագիտությանը, փոխենք կամ ձեզ, կամ տնտեսագիտությունը։ Երկու ելք կա այդտեղ, ուրիշ ելք չկա։ Ժամանակ, պրոֆեսոր, մենք ձեզ շատ ենք հարգում, բայց Հայաստանը չունի այդ 300 միլիոնները ամենը։ Ես խնդրում եմ բեսպրեդելի մի վերածրեք, պարոն Բագրատյան, որ ժամանակը գա, երկուսն է կփոխվեն։ Ազնիվ Կարապետյան, Գևորգ Մանուկյան, Արտյոմ Պողոսյան, այսօր